Ευαγγελή ζενοντή μου ασύνε ηχθοσέλ. Ήρωτ πόλα χατς καγγελή αρζε χωσίλ αιτ μασύν. Եվ այսօր դարձյալ պիտի շարունակենք այդ նյութը, և դերեկամենը հաջորդ անգամ էլ, որտեղ մենք գտնվում ենք Տեր Իսուս Քրիստոսի ծննդյան տոնի այդ հիշատակի օրերին. Մենք խոսեցինք ձեզ հետ միասին, թե ինչպես գույսը պիտի հղանար որդի ծնաներ և նրա անունը Էմանուել պիտի կոչվեր, այսինքն հարկմանաբար նշանակում է Աստված մեզ էր, Աստված մարմնով պիտի հայտնվեր։ Մենք խոսեցինք Քրիստոսի Աստվածության մասին, սրանից առաջ, որ նա որպես հավիգենական Աստված հոր է, մեկ է, հավասար է։ Դարձյալ մենք խոսեցինք ձեզ հետ միասին, թե ինքը թե Աստվածային, եթե մարդկային բնություն ունի, մարմնով հայտնված Աստվածը նա կարող էր լացել, վշտանալ, սովածանալ, հոգնել և այլն, բայց միևնույն ժամանակ կարող էր հրամայել, որպեսզի գերեզմանից չորվա հոդացներելը դուրս գա։ Մենք խոսեցինք նաև, որ Քրիստոս ոչ միայն Աստծո որդի էր, նաև ինքը մարդու որդի էր, մարդու որդի։ Ես չգիտեմ ձեզի ինչպես, բայց ինձ շատ է ուրախացնում դա, որդի մարդու, ես գիտեմ, որ հոր աչքով մնստած իմ նման մեկը գա, իմ եղբայրն է, ձեր եղբայրն է, Քրիստոս մեր եղբայրն է, մեր երկնավոր հոր աչքով մնստած, որ նաև մեզի համար բարեխոսում է, դու բարեխոս ունես երկինքը, ու եղբայրը Քրիստոսը։ Նա երկնքից եկավ որպես Աստծո որդի, բայց երբ որ երկինք գնաց, որպես մարդու որդի գնաց, Փառք իր անվանը, ուրեմն մեր փրկիչը թե աստվածային և թե մարդկային բնություն ունի, որտև դա շատ անհրաժեշտ էր, որ ինքը ունենար այդ երկու բնությունները, որովհետև ինքը բոլոր մարդկանց համար, որպես միջնորդ կահանայապետ պիտի գանգներ Աստծո և մարդու միջև, և անհրաժեշտ էր, որ այդ զույգ բնությունը ինքը ունենար, որպես լիներ իսկական կահանայապետ, ինքը թե մարդ է, կատարյալ մարդ և անթերի Աստվածը, որը առջև կանգնած մեզ համար բարեխոս լինելու։ Ուրեմ մենք խոսեցինք Հիսուսի որպես որդի մարդո լինելու մասին, և դարձյալ այդ մասին էլ վիտխոսենք, վիտ շարունակենք։ Եվ իդեք ինչպես որ ասեցինք, Հիսուս Քրիստոսը այն անձն էր, որը շատերի համար գայթագղություն եղավ ինքը, և խոսքին չհավատալով նրանից գայթագղվում են։ Եվ երբ որ մանուկը դաջար բերին, այնտեղ Սիմյոնը առավ իր գիրգը և օրհնեց մանուկը և իր մայրը, և մորը ինչ ասավ մայրամին, այս մանուկը կանգնած է, որպեսի ինքը բաճար լինի շատերին ընկնելու և ելնելու։ Հիսուս շատերին գայթագղվելու և շատերին գանգնելու համար բաճար եղած է ինքը, որտև շատերը պիտի չհասկնան այն սկանչելի խորհուրդը, որով ինքը աշխար եկավ, և պիտի գայթագղվեին։ Մենք եղբայրներ, քույրեր, լավ կլինի, որ մենք մեր հավատքի շենքը գարուցենք Աստծո խոսքի վրա, որտև եթե մենք մարդկային զգացումների վրա ունենք մեր հավատքը, մարդկային ավանդությունների վրա, սովորությունների վրա, եթե մենք այդ բաների ետևից գնանք, մենք գայթագղվենք, չենք հասկանա, որտև Աստծո խորհուրդը մեր խորհուրդների նման չի, որքան երկինքը երկրից բարձր է, այնքան Աստծո խորհուրդները տարբեր են։ Մենք հաջախ պիտի Աստծո խորհուրդները չհասկանանք մեր այս 200 գրամ ուղեղի միջոցով։ Լավ կլինի, որ մենք ուղղակի Աստծո խոսքին հավատանք, վստահենք այդ խոսքին, հիմնվենք այդ խոսքի վրա, և Աստված մեզ պիտի օգնի, որպեսզի մենք իր Սուրբ Օգի միջոցով օրեոր կարողանանք Քրիստոսի սքանչելի խորհուրդները ավելի լավ հասկանանք,
Եվ եթե մենք հասկանանք, մենք շատ ուրախ կլինենք։ Ուրեմն, մենք պետք է որ Աստծո խոսքը լավ սովորենք, եւ մեր հավատքը հիմնենք Աստծո խոսքի վրա։ Դերը թողինք օգնական լինի մեզ այդ բանի մեջ, եւ մենք հետևող լինենք Աստծո խոսքին, Աստծո խոսքի ուսանողը լինենք, եւ Աստված մեզ ուղի օգնի։ Ուրեմն այսօր ձեզի մի հատված պիտի գարտամ Աստծո խոսքից, որպեսզի դեսնենք նաեւ թե այն զնվող մանուկը մարդացյալ Քրիստոսը ով է ինքը։ Ուգասի ավետարանի երկրորդ գլուխ եւ կարտանք դա առաջին գլուխ ներողություն, առաջին գլխից պիտի գարտամ, 26 համարից պիտի գարտամ, մի քանի համարներ, ու 6-րդ ամսում մեր Գաբրիել հրեշտակը Աստուծ մեր հարգվեցավ Գալիլեայի մեկ քաղաքը, որու անունը Նազարեթ էր։ Հույսի մը մարդու մը նշանված, որուն անունը Հովսեփ էր, Դավիթի դունեն, եւ այն հույսին անունը Մարիամ էր։ Ու հրեշտակը անոր գալով ասավ. Ողջուն քեզ, ով շնորհանգալ հույս, դերը քեզի հետ է, դուն գանած մեջ օրհնյալ ես։ Զանիգա դեսնելով անոր խոսքին վրա շփոթեցավ, ու ինք իրեն գմտածեր, թե ինչպես բան պիտի լա այս ողջունը։ Եվ հրեշտակ անոր ասավ. Մի վախնար, Մարիամ, վասնզի Աստուծո մեջ շնորհք կդար, եւ ահա պիտի հղանաս, ու որդի մը պիտի ծնանիս, եւ անոր անունը Հիսուս պիտի դնես, անիգա մեծ պիտի լա, ու բարձրալին որդին պիտի ըսպի, եւ դեր Աստված պիտի դա անոր իր հորը Դավիթի աթորը, ու Հակոբի դանը վրա Հավիգյան պիտի թագավորե, եւ անոր թագավորությունը վերջ պիտի չունենա։ Ու Մարիամ ասավ հրեշտակին. Ինչպես պիտի լա այդ բանը, որտեղ ես այր մարդ չեմ գիտել։ Եվ հրեշտակը պատասխան տալով ասավ անոր. Հիսուս պիտի գա քեզի, ու բարձրելույն զորությունը քո վրա Հովանի պիտի լա, ուստի այն քեզ վեր ձնանելու սուրբը Աստուծո որդի պիտի ասի։ Եվ ահա քո ազգականդ Եղիսաբեթ անիգա իր բարավության ադենը արու զավագով հղի է, ու ասի գա այն ամուլ ըստվածին 6-րդ ամիսն է։ Վասնզի Աստուծո քո բնավ բամը աննարին չլար։ Եվ Մարիամ ասավ. Ահա ես տերոջ աղախինն եմ, քու ըստազիդ պես թող լա ինձի, ու հրեշտակը անոր թողեն գնաց։ Ուրեմն այս մանուկի մարտեղության մասին էին խոսել, որ նա որպես որդի մարդո, Դավիթի որդիներ, ինչպես կարտացինք Աստծո խոսքից, Մարիամի որդիներ, նաև Հովսեփի որդիներ։ Դավիթի որդիներ, որովհետև Հովսեփը եւ Մարիամը երկուսն էլ Դավիթի սերունդից էին։ Եվ Մարիամի որդիներ, քանի որ Մարիամից էր ծնվել ինքը։ Նաև գրված էր, որ ասիգա հյուսն է չէ, ասոր հայրը Հովսեփ չի գոչվիր, ինքը գոչված էր նաև Հովսեփի որդի։ Եվ այդպես է գրված, ինչպես կգարձվեր որդին էր Հովսեփի։ Բայց այդ կարձողները նրանք էին, որոնք լուր չունեին, թե ինչ է գարձվում այնտեղ։ Ոչ Աստված, ոչ Գաբրիել հրեշտակը, ոչ Մարիամը, ոչ Հովսեփը, նրանք չէին կարծում, որ ինքը Հովսեփի որդին է։ Մենք էլ հիմա չենք կարծում, որ Հովսեփի որդին է Հիսուս, որդեր նա գուսական ծնունդ ուներ եւ մարմնով հայր չուներ, բայց միայն մայր ուներ։ Ինքը որպես Աստված հայր էր, բայց որպես մարդ մայր ուներ ինքը միայն։ Բայց չիմացողները, Մարիամի, Հովսեփի շրջապատի եղող դրացիները, ազգականները եւ մնացած ժողովուրդը գարձում էին, որ Հովսեփի որդին է, այդպես էին գարձում։ Բայց մենք տեսանք, որ Հիսուս Հովսեփի որդին չի կարող լինել հետևյալ պատճառներով։
Եթե օրինակ մենք կարդանք առաջին գլխի 34 համարը, ու Մարիամ ասավ հրեշտակին, ինչպես պիտի լա այդ բանը, որովհետև ես այր մարդ չեմ գիտեր։ Ես այր մարդ չեմ գիտեր։ Եթե Մարիամը մտածեր, եւ որ ավետիսը վերա հրեշտակը, թե որդի պիտի ունենաս, եթե ինքը մտածեր, որ այդ որդին Հովսեփից պիտի լինի, ինքը պիտի չասեր հրեշտակին, այդ ինչպես պիտի լա, ես այր մարդ չեմ գիտեր։ Ուրեմն Մարիամ չեր մտածում, որ իրենից ծնվածը Հովսեփի որդին պիտի լինի։ Եթե ոչ, եթե Հովսեփից լիներ, Հովսեփը լիներ Հիսուսի հայրը, երբ Մարիամ ասավ, ես այր մարդ չեմ գիտեր, հրեշտակը պիտի ասեր, ահա Հովսեփը քու այրը դե։ Թե նրանից ձեզանից ծնվածը մասնավոր մի ծնունդ է Աստծո կողմից, ինչպես որ օրինակի համար Զաքարիայի եւ Աննայի, ասենք, որդին Հովհաննես Մգրտիչը հայր եւ մայր ուներ մարմնավոր, բայց ինքը հատուկ մի մարգարե էր, պիտի ծնվեր, որպեսզի Քրիստոսի առջևից գնար ինքը։ Ուրեմն այդպես չէին մտածում, Մարիամ այդպես չէր մտածում, այդ ողջունի է, որ ստացավ, հասկացավ, որ ինքը իրենից ծնվածը հադուկ մի բան պիտի լինի, աստվածային մի բան պիտի լինի, եւ ասեց, ես այր մարդ չեմ գիտեր, ուրեմն դա ինչպես պիտի լինի, եւ հրեշտակը ասավ, հոգին սուրբ պիտի գա քեզի, ու բարձր զորությունը քո վրա Հովանի պիտի լինի։ Չեմ կարծում, որ Մարիամը կարողացավ հասկանալ, բայց դեսավ, որ սա Աստծո միջամտությամբ պիտի լիներ, հետևաբար ինքը հավատաց եւ հնազանդվեց եւ ասավ, ահա ես դերոջը աղախինն եմ, քու ասածիդ պես թողլա ինձի, եւ հրեշտակը հանրապետից գնաց։ Ուրեմն դեսանք, որ Հովսեփը Հիսուսի հայրը չէր կարող լինել մարմնի կողմանը։ Դարձյալ, եթե մենք կարդանք Մատթեոսի ավետարանը, առաջին գլուխ եւ 18 համարը այսպես է գրված. Եվ Հիսուս Քրիստոսի ծնունդը այս կերպով էր. անոր մայրը Մարիամ, Հովսեփի նշանված, դեր իրարու քով չեգած, Սուրբ Օքիեն հղացած գտնվեցավ։ Իրենք նշանված էին, Մարիամ եւ Հովսեփ նշանված էին, Մարիամը Հովսեփի նշանված, դեր իրարու քով չեգած, ինքը արդեն Սուրբ Օքիեն հղացած գտնվեցավ։ Ուրեմն Հովսեփը Հիսուսի մարմնավոր հայրը չէր։ Եթե Հովսեփը Հիսուսի մարմնավոր հայրը լիներ, ինչպես ոմանք կարծում էին եւ կարծում են մինչեւ հիմա էլ, Հովսեփը երբ որ դեսավ այդ բանը, երբ որ ի հայտ եկավ Մարիամի վիճակը, ինքը մտածեց ծածկաբար արձակի։ Եթե Հովսեփ իր որդի լիներ Հիսուսը մարմնի կողմանը, ինչու՞ պիտի արձակեր, պատճառ չկար արձակելու։ Ուրեմն Հովսեփ գիտեր, որ Մարիամի հղությունը իրենի չի, սա ուրիշ մի բան է։ Եվ քանի որ ինքը դեսավ Մարիամի վիճակը, մարդը գլխին խփեց, վայ ասեց, ինչ հայդարակվեցինք, հայդարակվեցինք, ամբողջ ազգությամբ, գյուղով մենք հայդարակվեցինք, այս աղջիկա վիճակը, որ լուրջ ունի ինքը, որ դեր նշանածին է, բայց լուրջ ունի, որ նրա հաղացումը Սուրբ Օքիի միջոցով պիտի լինի։ Եվ քանի որ ինքը աստվածավախ արդար մարդ էր, չէր ուզում խայդարակի իրեն, ոչ էլ ուզում էր, որ ինքը խայդարակվի, մտածում էր, որ ծածկաբար նրան ասացի,
արձակի, մնացածը ինչ կլնի թողալնի։ Ճիշտ երբ այսպես էր մտածում, հրեշտակը երազի մեջ հայտնվեց եւ ասավ. Հովսեփ Դավիթի որդի, մի վախենար քեզի արնեք ու մայրամգինդ, վասնզի անոր ներսիվին ձնածը Սուրբ Հոգի են է։ Եվ որդիմը պիտի ձնանի ու անոր անունը Հիսուս պիտի դնես։ Հիսուս փրկիչ է նշանակում, քանզի անիկա իր ժողովուրդը իրենց մեղքերեն պիտի փրկե։ Եվ այս ամենը եղավ, որպես Դարբի դերոջ մեն ասված Մարգարեի ձերքով ասված խոսքը, ահագույսը պիտի հղանա ու որդի ձնանի, եւ անոր անունը Էմանուել պիտի գոչեն, որ գթարգմանվի ասված մեզի հետ։ Երբ այս երազի միջոցով խոսեց հրեշտակը նրան, Հովսեփ քունեն արթնանալով, ինչպես դերոջ հրեշտակ իրեն հրամայեց, այնպես դրավ ու իր ինը Մարիամը իր քովը առավ։ Ուրեմն այս խոսքերը ապացույց են, որ Հիսուս մարմինի կողման է, Դավիթ Հովսեփի որդին չի, եւ Հովսեփը մարմնավոր հայրը չի։ Եվ շատերը չեն հասկանում կամ չեն ուզում հասկանալ եւ ասում են Հովսեփի որդին էր ամանջան, բարապաներ են եւ գայթակղվում են նրա վրայով։ Գայթակղվում են։ Բայց ինչպես ասեցի, մենք հավատանք Աստծո խոսքին, չգայթակղվենք եւ ամոթով մի չլնենք։ Վստահենք Աստծո խոսքին, Աստծո գործերը անքննելի են, Հիսուսի դեպքը խորուրդ է, սքանչելի է։ Երրորդ մի ուրիշ ապացույց, որ Հովսեփը Հիսուսի մարմնավոր հայրը չէ, դարձյալ գարտում ենք Մատթեոսի ավետարանի առաջին գլխի 25 համարը։ Եվ Հովսեփը չէր գիդերզանի գա, մինչև իր անիկ որդին ձնավ։ Հովսեփը չէր գիդերզանի գա, այսինքն Հովսեփը հերու էր, քանի որ նա Սուրբ Հոգու ցեղացած էր, եւ չէր գիդերզանի գա, մինչև իր անիկ որդին ձնավ։ Ուրեմն եթե Հովսեփ չէր գիդերզանի գա, ինքը Հովսեփ Հիսուսի մարմնավոր հայրը չէր կարող լինել։ Մինչև իր անդրանիկ որդին ձնավ։ Ուրեմն այստեղ երկու բան ենք տեսնում, որ պետք է որ զանազանենք։ Առաջինը, չէր գիդերզանի գա Հովսեփը Մարիամին։ Երկրորդ, մինչև բառը մեզ ցույց է տալիս, իբրև թե չէր գիդերզանի գա, բայց հետո կիցավ զանի գա։ Մինչև իր անդրանիկ որդին ձնելը չէր գիդերզանի գա։ Այսինքն Մարիամը իր անդրանիկ որդին ձնելը, Հովսեփ չէր գիդերզանի գա, բայց ձնելեն յետքը կիցավ զանի գայի իմաստն է։ Բայց երբեք այդպես մի չհասկանանք, երբեք, որովհետև ավետարանի գլխավոր նպատակը ինչ է, ցույց տալ մեր Հիսուս Քրիստոսի գուսական ծնունդը։ Հիսուսի գուսական ծնունդը ապահովելն էր հիմնականը, որ նրա ծնունդը մարդկային միջամտությամբ չեղավ։ Այս էր ավետարանի նպատակը, թե դրանից հետո մարդիկ ինչ կմտածեին, այդ էլ իրենց գործն էր, որտեղ ասացինք, որ շատերը պիտի գայթակղվեին։ Ուրեմն ավետարանը Հիսուսի գուսական ծնունդը ապահով արեց, որ նա մարմնավոր հայր չուներ եւ նրա ծնունդը աստվածային էր, Սուրբ Հոգիի ցեղացած։ Ասիկա Հյուսին որդին չէ, ասոր մայրը Մարիամ չէ գոչվիր, ու ասոր եղբայրները Հակոբոս, Հովսես, Սիմոն, Հուդա, եւ ասոր քույրերը ամենը մեր քով չեն,
Ալ ինք ուրգե ունի այս ամեն բաները եւ անոր վրայով կգայթակղային։ Ուրեմն մենք ինչ տեսանք։ 5 4 անուններ հիշեց այստեղ, որպես Հիսուսի եղբայրները՝ Հակոբոս, Հովսես, Սիմոն, Հուդա, 4 եղբայրներ, եւ աստոր քույրերը հոգնագի խոսվեց, գոնե ամենակիչի երկու պետք է լինի։ Ուրեմն դա նշանակեց 4 եղբայր, երկու քույր, 6 երեխա եղավ, մեկ էլ Հիսուսը 7 երեխա, ուրեմն մայրման ու որջուներ երեխա էր արդադրում։ Նավադացեք, եթե մենք մի քիչ Աստծո գործերի մեջ խորանանք եւ մենք Սուրբ Հոգիով քայլենք եւ մենք ավելի վերի բաները մտածենք, մենք հոգեորաբես կվերանանք։ Մենք այլևս երկրի վրայի բաները չենք էլ մտածի։ Այն օրերը, այս ինչ բաներ։ Հրեշտակը եկավ գույսին, գնաց Զաքարիային երազի մեջ տեսնվավ, այն օրերը մոգերին երևացավ, անընդհատ հոգևոր աստվածային դեսիլքներ դերի ունեցավ, եւ Հովսեփ եւ Մարիամ շրջապատված էին այս խորհուրդներով, իրենք էլ բանուգոր չունեին, այդ բաներով պիտի զբաղվեին։ Նույնիսկ մարդիկ երբեմն այնքան բաներով վերանում են, որ նույնիսկ մոռանում են այդ բաները։ Ես ժամանակին կարտացել էի այդ գյուդարարը գար Էդիսոնը, մարդը ամուսնացավ եւ հարսանեկի գիշերը միտքը ինչ ընկավ, մարդը գյուդարար էր, այս լաբորատորիան մոռացավ, որ ինքը ամուսնացել է, երկու շաբաթ թե որ կան լաբորատորիա իմ քնեց, հետո ուշքի եկավ, որ աման ջան, ես ամուսնացել եմ։ Հաշվեք, սեմենք դե Մայրամը 17 տարեկան աղջիկ էր ամուսնացավ։ Ինչև վերջի երեխան ինքը բերի, գոնե 2 տարի մեկ անգամ, 30 տարեկանի չափ մեկը պիտի լինի։ Եվ Հիսուս բավական բադանի դղամ է եղավ, եւ ինքը դեռ մզդիկ 1 տարեկան եղբայրներ ունի։ Եղավ, բա եղավ։ Եվ Աստծո խոսքը ասում է, Քու արդիտ մեջը այլախար ընսեր մի ցաներ։ Եվ ասված Մորենիի մոտը սավ Մովսեսի, ոտքիդ կոշիկները հանե, գեծաստեղը սուրբ է։ Ինչու է սուրբ այնտեղ, Մովսես քանի անգամ մեր այնտեղից անցել էր, որտև ասված էր իջել այնտեղ, ասված էր այնտեղ իջել, այնտեղ սուրբ տեղ էր։ Մովսեսը այս բոլոր բաները լավ հասկանում էր ինքը։ Ինչպես առաքելական եկեղեցին, այնպես էլ մենք ընդունում ենք, որ միշտ գույսն Մայրամ, ինքը միշտ գույս մնաց, որպես Հիսուսի Մայրը։ Մենք շատ չենք խորանում այդ բաների մեջ, մենք բավարար ապացույցներ ունենք այդ բաները ձեզի բերելու, բայց մեր ժամանակը բավական չի այդ բոլորի համար։ Ուրեմն այս մի քանի բաներով մենք տեսանք, որ Հովսեփը Հիսուսի մարմնավոր հայրը չէր, եւ ինքը որպես որդի մարդու հայր չուներ, եւ ինքը գույսից ծնվեց, որովհետեւ այդպես էր գրված ժամանակին ծննդոցի մեջ, որ այս կնոջ սերունդը քու գլուխդ պիտի ջախջախի։ Այսի կնոջ սերունդը սատանայի գլուխը պիտի ջախջախեր։ Եվ մենք գիտենք, որևէ ազգաբանության մեջ կնոջ անունը չկա։ Կինը ազգաբանություն չի կարող ունենալ, ազգահամարները, ազգաբանությունները միշտ հայերի, հոր հայրերից են գալիս, տղամարդուց է գալիս։ Ուրեմն կնոջ սերունդը քու գլուխդ պիտի ջախջախի, նշանակում է դա հադուկ մի բան էր, որ գույսից պետք է որ ծնվեր, այսինքն մարմնավոր հայր չպետք է ունենա։ Եվ Հիսուս գույսից ծնվեց։ Ահա գույսը պիտի աղանա եւ որդի պիտի ծնանի։ Ուրիշ մի պատճառ էլ կա, որ Հովսեփը Հիսուսի հայրը չէր կարող լինել։
Դայլ այներ որ Հովսեփը որպես մարդ Ադամի որդի էր ինքը եւ հետեւաբար ինքը մեղքով վարակված էր։ Եթե Հիսուս Հովսեփի որդին լիներ, ինքը Հովսեփի նման մեղքով վարակված կլիներ, ինքն էլ իր մեղքերի համար պետք է որ մեռներ Հիսուս, եւ ինքը մեռնելով ապագանություն պետք է տեսներ, այնպես որ ինքը Սուրբ Արյուն չէր կարող ունենալ, որպեսզի իր արյամբը քավություն անի Ադամի բոլոր որդիներին։ Ուրեմն տեսնում եք, որ ինքը մարմնավոր հայր չուներ, բայց ես ցավում եմ այն մարդկանց համար, որոնք իրենց մարկային խելքով են մոդենում, որտեղ Աստծո ոչ խոսքը գիտեն, ոչ էլ Աստծո զորությունը գիտեն, ասում են, որ Մարիամը եթե այր չունենար, Հիսուսը չէր զանգի։ Սա նշանակում է, որ Աստծո խոսքին չեն հավատում իրենք, չեն հավատում։ Ես ուզում եմ ձեզ մի բան գարտալ։ Այս որ ես կարդում եմ հիմա, ոչ թե այդ մարդկանց հագարակ եմ ես, այդ չեմ ուզում ասել, այդ եղած բանն եմ գարտում, եւ այս էլ ասեմ ձեզի, որ ես երկար տարիներ հայ առաքելական եկեղեցիի մեջ գործել եմ, 25 տարի չափ եւ ավելի, 10 տարի Հայաստանում եւ արդեն 20 տարի այստեղ եւ ավելի, եւ ծառայել եմ հայ առաքելական եկեղեցիի մեջ, ինգից եկեղեցասիրած եղբայրակության մեջ ունկանենք։ Ուզում եմ ասել, ես առաքելական ծագում ունեմ եւ դեմ չեմ, հագարակ չեմ, բայց ես ձեզի գարտամ հետեւյալը։ Հայկական մի թերթից արձված մի օրինակ է, մի հատված է, վերնագիրը այսպես է. Կաթողիկոսը հավատացյալ չէ։ Շատ բնական է, եթե կաթողիկոսը հավատացյալ է ինքը։ Կաթողիկոսը հավատացյալ չէ։ Հեղինակը այսպես է ասում. Ես համոզված եմ, որ մեր կաթողիկոսները հավատացյալ չեն։ Ես չեմ ասում։ Եվ ոչ էլ հագարակ եմ իրենց։ Ես համոզված եմ, որ մեր կաթողիկոսները հավատացյալ չեն։ Վերջին 3-ին էլ անձամ ճանաչում եմ։ Վերջին 3 կաթողիկոսներին էլ անձամ ճանաչում է այս մարդը։ Չեն հավատում, որ առանց տղամարդու մասնակցության Մարիամը բազմագեր է դրված այնտեղ։ Չեն հավատում նրան, այսինքն չեն հավատում, որ առանց տղամարդու մասնակցության Մարիամը որդի ունենա։ Պատկերացնում եք։ Հայդադի Երևանի գրասենյակի տնօրեն Էդվարդ Հովանեսյանը թղթակիցի խնդրանքով, անդրադառնալով այս բնդման իսկությանը, ամենան կաթողիկոսի մամուլո խոսնակ եւ մայր աթորի դեղագատվական համագարկի տնօրեն գնել Նալբանդյանն ասաց. Յուրաքանչյուր քաղաքական գործիչ բարկեշտությունը, մտահորիզոնը եւ գրոնական պատկերացումներն ուղիղ համեմատական են այն գործիչի ազատորեն արտահայտվելու պատկերացումներին։ Ուրեմն սրանք այդպիսի պատկերացում են ունեցել, այդպես էլ արտահայտվել են միշտ, կամ իրենց գտնված միջավայրի համեմատ իրենց տարազը փոխել են։ Եթե հավատացյալ մտնոլորտի մեջ են եղել, ցույց են տվել, որ իրենք հավատացյալ են։ Եթե քաղաքական մի բանի մեջ են, շրջանագի մեջ, իրենք ասել են, աման ջանում, չլնելու բան այդ բանը։ Պատկերացնում եք։ Եվ այսպիսի պայմաններում սա նշանակում է, որ Աստուն սդախոս անել, որտեղ Աստվածաշունչը Աստծո խոսքն է, Աստված է ասում, Տեր Հիսուսի գուսական ծնունդի մասին գրված է մարգարեների միջոցով, ու երբ որ մենք չենք հավատում, Աստուն սդախոս ենք անում, Աստուն չենք հավատում,
Եվ հաջող մենք նայում ենք մարդկանց արդակենին, տարազին, պաշտոնին, ասում ենք, որ ոնց կարելի է, այո, մի խապվի դու, մի խապվի, դու մի խապվի, Հիսուս ասեց, մարդիկ պիտի գան, գայլեր, ոչխարի մորտով, մի չխապվես, արդակին գերբարանքին մի նայի դու, եվ մարդիկ չեն ավադում, եվ գայթագղվում են, եվ ասում սդախոս են անում, բայց Աստոխոսկ ասում է, այն օրը Աստված բորբոքած գրագով պիտի գա, վրեժ արնելու բոլոր նրանցից, որոնք չեն հավատում եւ Հիսուս Քրիստոսի ավետարանին չեն հնազանդվում։ Եթե մենք չհավատանք Աստծո խոսքին, վայ մեզի, վայ մեզի, մենք հավիտենական սադագումով պիտի գործվենք։ Բայց երանի նրան, որ հավատացել է, Վասնզի պիտի գադարվին ան ամեն բաները, որոնք տեղոչ մի ասվեցան իրեն։ Մենք հավատանք, եղբայրներ, քույրեր, վստահենք Աստծո, ինչ որ Աստված ասել է, պիտի գադարվի։ Ուրեմն, եթե Հիսուս Հովսեփի որդին լիներ, նա մեր նման մեղավոր կլներ, մեր փրկիչը չէր լինի, որովհետև Աստծո խոսքը այսպես է գրում. Մենք կարդում ենք Ղևդացված գրքի 17 գլխի 11 համարի մեջ, այնտեղ գրված է, մարմնի գենթանությունը արյունի մեջ է, ու ես ձայն տվի ձեր հոգիներուն քավության համար, որպեսզի սեղանի վրա քավություն ունեք։ Երբ Հիսուսի արյունը թափվեց, իր գենթանությունն էր, իր կյանքն էր, իր կյանքը զոհեց, իր արյամբը մեր հոգիներին քավություն անի։ Այսինքն մենք պիտի մերնեինք ինքը մերավ։ Ուրեմն արյունի մեջ կենթանությունը գա, ջանքը գա։ Եվ Գործարակելոցի մեջ 17 գլուխ 26 համարի մեջ այսպես է գրված, բոլոր մարդկանց ազգերի ազգերը մեկ արյուն է առավ։ Բոլոր մարդիկ մեկ նույն արյունն ունեն, ազգերը ամենը ինչ ազգուզում է թող լինի, բոլորը մեկ արյուն է առավ, որ է Աթամի արյունը։ Մենք ամենս Աթամից կյանքը ստացանք, արյունը ստացանք։ Եվ մենք մեղավոր արյունը ստացանք, քանի որ մեր նախահայրը մեղքով վարակված էր, եւ ժառանգականության օրենքի համաձայն իր մեջ եղած մեղավոր բնությունը փոխանցվեց մեզի։ Ինչպես նաև Հովսեփի։ Ուրեմն մենք մեր երակների մեջ Աթամի արյունը ունենք։ Մարտումը ծնունդի ժամանակ հետևյալ բաներն են կատարվում։ Միշտ կյանքը հայրն է դալիս, այսինքն արյունը, արյունը հայրն է դալիս, և մայրը այդ այրունի վրա մարմինն է սարկում։ Մարդու բեղնավորված սաղմը երկու հիմնական բաներ ունի՝ ջինը և քրոմոզոմները։ Ջինը, որ մենք մայաստանյան բանով գենը գիտենք, գենը, որը հունարեն բար է, ջինը, որ սկիզ կամ գենթանությունն է նշանակում, սկիզբն է։ Դրա համար անգլերենի մեջ ծննդոցը Genesis են ասում, այսինքն ծննդոց գիրքը։ Ուրեմն մարդու սաղմի մեջ, բեղմնավորված սաղմի մեջը այդ երկու հիմնական բաները կան՝ ջինը, մարդու գենը, դալիս է ժառանգականությունը, նրա մեջ ժառանգականությունը կա, որը փոխանցվում է մեր հայրերից։ Դրա համար երեխայի արդեն մեջը բոլոր բաները կան ժառանգական։ Երբ որ մենք կնում բժշկի, ասում է, մամատ, բաբատ, ինչ հիվանդությունով հիվանդացած էր, ինչ կապ ունի իմ հայրս հիվանդացել է, այո, կապ ունի, որտև ես ժառանգաբար այդ իր բոլոր ունեցածը ստանում եմ ես, դա հայրն է դալիս։
Եվ քրոմոզոմները, որոնք ունարեն բարը, բարը, երկու բարից է գազմված, խրոմա գույն է նշանակում, սոմա մարմին, գունավոր մարմնիկներ են։ Սրանք կիսվում են, դարձյալ կիսվում են, դարձյալ կիսվում են, դարձյալ կիսվում են եւ մարմինն է գոյանում։ Այս էլ դալիս է սերի դեսակը, կամ դաղա բիդիլնի, կամ աղջիկ բիդիլնի։ Ուրեմն հայրը դալիս է այրունը, գենն է դալիս։ Երբեք մորը այրունը գենի մեջ, կամ ջինի մեջ չի մտնում։ Թեև մոր այրունը մտնում է երեխայի մեջ, բայց այն երբեք չի խառնվում երեխայի այրունի հետ, այն այրունը, որ ինքը հորից էր ստացել։ Ուրեմ մայրը այրուն չի դալիս, մայրը ինչ է դալիս, դալիս է երեխայի համար օդ, թթվածին, ջուր և սնունդ, և մարմինը գարուցում է։ Մենք մեր հորից, մեր հոգին, մեր գյանքը, մեր անձը մեր հորից ենք ստացել։ Դրա համար ազգաբանությունը միշտ հորը անուններն են հիշվում։ Սա ձնավ նրան, նա ձնավ նրան։ Չի ասում, որ Եվան ձնավ Սետին, կամ Մարիամը ձնավ այսինչին։ Միշտ ազգաբանությունը հոր կողմից է գալիս։ Ուրեմն Հիսուսի բարակային ինչ եղավ, ասեցինք Հովսեփը չէր իր հայրը, Սուրբ Հոգիով հղացավ, հայրը Աստված էր, որ նրա հոգին տվավ, գենթանությունը տվավ, դրա համար Հիսուսի արյունը մեր արյունից տարբեր արյուն է, դրա համար ասում ենք Սուրբ արյունը թափեց, նրա մեջ մեղք չկար, այսինքն Աթամի սերունդին մասնակից չեղավ ինքը, ինքը Սուրբ Հոգիով հղացավ, հայրը տվավ հոգին, և այդ կյանքի վրա Մարիամը մարմինը գարուցեց, և ինքը ծնվեց որպես Աստվածամարդ Հիսուս Քրիստոս անունով։ Մարմենի գողման է Դավիթի սերունդից կոչվեց, բայց Սուրբ Հոգիի գողման է Աստուծոորդի կոչվեց։ Եվ քանի որ ինքը գադարյալ մարմին ուներ, որդի մարդո կոչվեց, և քանի որ նրա հոգին Աստուծո էր, ինքը գադարյալ Աստված կոչվեց։ Հիմա մի ուրիշ կարևոր բան էլ գա, այս է, որ մենք կարդացինք ձեզ հետ միասին Ուգասի ավետարանի մեջ, անիկա մեծ պիտի լա ու բարձյալի որդին պիտի հսվի, և դեր Աստված պիտի դա անոր իր հորը Դավիթի աթորը, Աստված Դավիթի աթորը, որպես թագավոր Հիսուսին պիտի հանցնի, նրա համար էր, որ Աստվածամարդը Դավիթի սերունդից եկավ մարմնի կողմանի, որպեսի այդ թագավորությունը ստանձնե ինքը, և Հակոբի տանի վրա Հավիդյան պիտի թագավորե, և անոր թագավորությունը վերջ պիտի չունենա։ Հիսուս աշխարհ եկավ որպես թագավոր թագավորած, Հավիդյան թագավորություն ունենալու, նրա թագավորությունը չի պիտի վերջանա, որովհետև ինքը անմահ է, իր թագավորությունն էլ անմահ հավիդենական պիտի մնա։ Հիմա կարևոր բաներից մեկն էլ այս է, ասեցինք, որ Հովսեփը Հիսուսի հայրը չէր, բայց ինչի համար էր Հովսեփ, որպես ինչ էր ներգայացնում իրենից Հովսեփը։ Շատ կարևոր բաների համար, երեք կարևոր բաների համար Հովսեփը այնտեղ գար։ Առաջինը, որպեսի Մարիամի հղացումը մարդկանց առջև դեսանելի, քարգոծվելու և նախատվելու առիթ չլինի։ Եթե Հովսեփը չլիներ, Մարիամը հղացավ, ոչ նշանված է, ոչ այրունի, պիտի քարգոծեին իրեն, որպես փողոցային պիտի նախատեին իրեն։ Դրա համար Աստված նախատեսեց մեկը, որպես նշանած օրինոր, անոնք որ գարձեին, թե Հովսեփի որդին է, որպեսի գարձեն, թե Հովսեփից է այդ, և այդպես դա փակված մնար։
Երկրորդ բանը, հովսեփը որ կարևոր էր, ինքը պետք է որ մի հովանավոր ունենար Մարիամը իր վրա։ Այն էլ հովսեփն էր որ գարկվեց Աբրոմանը, եթե ոչ մենք գիտենք երկար ճամփորդություն արեց այդ ազգահամարի ժամանակ Նազարետից մինչև Բեթլեհեմ, այնտեղից է Եգիպտոս փախան, Եգիպտոսից եկան, այստեղ այնտեղ խեղճ Մարիամը այդ մանուկ Հիսուսին ինչ պիտի աներ ինքը այդ տգար մանգամարտ աղջնակը։ Ուրեմն մեկը պետք էր իր հետ միասին, որպեսզի կարողանար օգներ, որ Աստվածորդին կարողանար ինքը ուրեմն հասակ առնել եւ որոշ մեծանալ, զարգանալ այդ բանի մեջ։ Երրորդ բանը շատ ավելի կարևոր է, որտեղ հիմա գարտացինք, որ Աստված որոշել էր Դավիթի աթորը, Դավիթ թագավորի աթորը Հիսուսին հանձնել որպես հավիտենական թագավոր։ Եթե Հովսեփը չլիներ, Հիսուս չէր կարող Դավիթի թագաժառանգը լինել եւ այդ թագավորությունը ստանձնել։ Տեսնում եք որքան կարևոր դեր ուներ Հովսեփը այնտեղ անելիք։ Ուրեմն Աստծո մեր ժամանակը մի քիչ բան եղավ։ Ես որոշ բաներ կասեմ դեզի, մնացածը երևի թե հաջորդ անգամ շարունակեմ դեզ հետ։ Որտեղ ես գտնում եմ, որ դրանք շատ կարևոր բաներ են, որ մենք պետք է որ դեղյակ լինենք։ Ուրեմն ասեցինք, Հովսեփի դերը շատ կարևոր էր, որովհետեւ ինքը թագաժառանգ լինի եւ Դավիթի աթոռը ստանձնի, որովհետեւ եթե ինքը Հովսեփը չլիներ, ինքը չէր կարող Դավիթի որդի կոչվել, եւ մենք գիտենք, որ եթե որպես Մարիամի որդի լիներ, էլի չէր կարող, որտեւ գինը սերուն չի դալիս ազգաբանության մեջ, այնպես որ Հիսուսի Հովսեփի ներկայությունը շատ կարեւոր էր այդտեղ։ Լավ, մենք ուրեմն այսքանով վերջացնենք, այսքանով վերջացնենք.